Ոչ, շնորհակալություն, համաձայն մեր գործող կարգի պայմանավորվածության ես հիմնականում խոսելու եմ ոչ ֆինանսական ցուցանիշների մասին, հաշվի առնելով, որ ֆինանսական ցուցանիշները ձեզ բաժանված են և պարոն Սաֆարյանը ընդհանուր ներկայացրել է, բայց մի ընդհանուր գլխավոր թիվը կասեմ, որ 2016 թվականի պետական բյուջեի նախագծով Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի բոլոր ծրագրերի գծով ծախսերի համար նախատեսվել է 4,558,321,000 դրամ, 2015 թվականին հատկացված շուրջ 4,580,000,000 դրամի դիմաց 16 թվականի քննարկվող նախագծով ներկայացված գումարը նվազել է 22,430,000 դրամով կամ 0.5%-ով։ Հանրային իրազեկման ապահովում ծրագրով, որը մտնում է ընդհանուր գումարի մեջ, ՊՕԱԿ-ի համար, Հանրային կապերի և տեղեկատվության կենտրոն ՊՕԱԿ-ի համար նախատեսված գումարը 2015 թվականի համեմատությամբ 2016 թվականին ավելացել է 17 միլիոն դրամով կամ 6%-ով, որը հիմնականում պայմանավորված է Հանրային կապերի և տեղեկատվության կենտրոն ՊՕԱԿ-ի նոր մասնաշենք տեղափոխվելու հետ և դրա հետ կապված ուրեմն համապատասխան կոմունալ ծախսերի առաջացման հետ։ Հետբուական և մասնագիտական կրթության գծով նպաստների տրամադրում և հետբուական մասնագիտական կրթություն ստացող ուսանողների կրթաթոշակ ծրագրով Հայաստանի Հանրապետության Պետական Կառավարման Ակադեմիա ՊՕԱԿ-ին տրամադրվող գումարը 2015 թվականի համեմատությամբ 2016 թվականին ավելացել է 1,800,000 դրամով կամ 1%-ով և կազմել 164,050,000 դրամ։ Նշված ավելացումը պայմանավորված է էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացմամբ։ Այժմ ոչ ֆինանսական ցուցանիշներ։ Աշխատակազմի հիմնական խնդիրներն են պայմաններ ստեղծել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ և օրենքներով Հանրապետության նախագահային վերապահված լիազորությունների իրականացման համար։ Հաշվի առնելով նախորդ տարիների փորձը 2016 թվականի պետական բյուջեի նախագծում նախատեսվել են ներքոշարադրյալ ոչ ֆինանսական ցուցանիշները։ Հանրապետության նախագահի աշխատակազմի ստորաբաժանումների պաշտոնատար անձանց գլխավոր խնդիրներից մեկն է մասնակցությունը օրինաստեղծ աշխատանքին, մասնավորապես օրենքների նախագծերի իրավական, մասնագիտական, լեզվաոճային փորձակնության ապահովումը, այնուհետև ազգային ժողովի կողմից օրենքներն ընդունելուց հետո սահմանված կարգով Հայաստանի Հանրապետության նախագահի ստորագրմանը ներկայացնել։ 2016 թվականին նախատեսվում է իրականացնել Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի 496 մասնագիտական փորձակնություն, 219 լեզվաոճական փորձակնություն, Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերի շուրջ 210 մասնագիտական փորձակնություն և տեղեկանքների ներկայացում։ Հարկ է նշել, որ յուրաքանչյուր օրենքի օրենսդրական փաթեթի նախագծի փորձակնության համար նախատեսված է ժամկետ մինչև 16 օր, յուրաքանչյուր օրենքի նախագծի լեզվաոճային փորձակնության համար մինչև 10 օր, իսկ Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերի մասնագիտական փորձակնությունների և տեղեկանքների կազմման համար առավելագույն ժամկետ է նախատեսվում 10-ից 20 օր։ Աշխատակազմի գործունեության կարևորագույն ուղղություններից է Հայաստանի Հանրապետության նախագահի իրավական ակտերի նախապատրաստումը և վերահսկողությունը դրանց իրականացման։ 2016 թվականին նախատեսվել է Հայաստանի Հանրապետության նախագահի շուրջ 1000 հրամանագրերի, 250 կարգադրությունների, 640 ուղերձների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից 6 այլ փաստաթղթերի, նամակների, լիազորագրերի և այլ նախապատրաստում։ Ընդ որում Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերի և կարգադրությունների նախապատրաստման համար առավելագույն ժամկետը 7 օր է, իսկ Հայաստանի Հանրապետության նախագահի ուղերձների և այլ փաստաթղթերի նախապատրաստման համար առավելագույն ժամկետը 3 օր է։ 2016 թվականին նախատեսվում է վերահսկողական ծառայության կողմից կատարել Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերի, կարգադրությունների, հանձնարարականների կատարման վերահսկողության ուսումնասիրությունների արդյունքում ներկայացնել 190 եզրակացություն, տեղեկանքներ, առաջարկություններ, որոնց նախապատրաստման համար նախատեսվում է մինչև 15 օր ժամկետ։